Բարև ժողովուրդ եւ էլի ու էլի ձեր այդ armenian gamer ջինա ժողովուրդ ու էլի խաղում ենք Tomb Raider ժողովուրդ ու ուրեմն չէի ուզում անել let's play բայց որ այս պահը հասա որ մի ռոպե հենց վերև ցույց տամ որ որ վիճակն է դրա համար ուզեցի որ let's play անեմ իհարկե Հելը նայիք ժողովուրդ ուրա հելը ուրա բարձրաց է ուրեմն բեսամբ սիրում տեսարանա ու գրաֆիկայի մեջ էլ ոնց որ փոփոխություն եղել այս պահին երևի լավ են բռնցրը բայց ճջոգի թե այս հելը հա երևի լուսերն ա ուզում անցնի այս Արածքի Ան չէ, հելելը որ, հա չէ, ճիշտ էլ ջոգի էս, մի պամ երախոսը որ հանեց, ասի հելելը որ կապերով կապերը լավ լինի, որ խոսա։ Բայց Հա, ստե պետք է կապեր։ Արա, ճիշտ ի՞նչ անեմ։ Իմ արեք թե ճոգում եմ ինչ պետք անեմ։ Ստե ասում ան աժմից է լիևը իլի Права, бать, что прикроемся сигнал. Бать, чем, Джоу? А, я репетка качат, по-моему. Ահա մեկը բռնի ժողովուրդը մնաց էս Ահա բրենցի ժողովուրդ ուրեմն այդ նաստրոգիկները դզեցինք ու այս աղջկա համար խոսակցությունը ապահովեցինք որ ինքը կարանա ուրեմն գտնի իր անգերներին լավ տենց ասեմ Ուրեմն ժողովուրդ իմ ջոգելով այնքան էլ ցենս ռուսերից լավ չեմ հասկանում, բայց իմ ջոգելով ինքը ուրեմն օգնեց, որ իր անկերները գտնեն, ուրեմն կապ, չգիտեմ, տես կապ ապահովեց, որ քաղաքից ուրեմն իրան հասնեն, չգիտեմ, տես ինչ որ մի բան, եթե ինչ որ մի բան չեմ հասկացել, սխալ եմ հասկացել ուրեմն գիտեմ լավ ուրեմն ստեից իշնում ենք արդեն ասեմ որ ժողովուրդ գրաֆիկան արել են ֆուլ մինչև վերջ բացած ու երևի դուք էլ զգացիք որ գրաֆիկայի մեջ փոփոխություն կա դրել են ֆուլ գրաֆիկա
Ժողովուրդ, ուրեմն մի բան եմ մտածել, հենց նոր ավելի ճիշտ հենց նոր մտածեցի, որ մի let's play-ել հատուկ կանենք ոչմ կոմպյուտերի հետ կապված, կոմպի հետ կապված, սայթերի, օբշի, տենց բաների հետ կապված, մատ let's play հատուկ կանենք, որ ավելի դենց իմանակ ինչ կոմպա ու տենց բաների մասին ավելի հետագայում կմտածեմ, թե էլ ինչ արժի անել ու կստանանք մի հետաքրքիր վիդիո, let's play, հետաքրքրություն կլինի, let's կալիքում, նաև ոչմ, ժողովուրդ, ուրեմն, բերեք սկանով ավարտենք մեր let's play-ը, ճիշտ է 5 րոպե է, բայց ասեցի, դեմից ասեցի, որ չէի ուզում let's play անել, բայց որ էս պահը եղա, որ ինքը լավ այդ բարձունքում, որ գտնվեց, դրա համար ուզեցի let's play անենք, որ իրար հետ ուրեմն անցնենք էս բարձյան, բայց բերեք սկանով ավարտենք, պատպիսկ եղեք, լայքերի մասին չմոռանաք, կոմենտարիաներ եթե կուզեք, հարցրեք, թե ինչ կլինի, հետո խիչ ես ուրիշ խաղեր let's play անում, արդյոք կոմպը թույլատրի համար, չէ, ժողովուրդ, կանենք let's play, գտա ինք FIFA 18, արդեն նոր խաղեր, պրոստո ես խաղա ինձ բեսամ դզելա, դրա համար չեմ, ուրեմն կարում կդրվեմ սրանից, որ ուրիշ let's play-ներ անենք, ժողովուրդ, դրա համար մի let's play էլ կանենք, ցույց կտամ կոմպի խաղերը, կոմպի զորությունը, նոր ասեցի, լավ, հաջողություն, ժողովուրդ,